Սեպտեմբերի 19-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում Հանրապետության տարածքի եղանակային պայմանները կձևավորեն երկու տարբեր օթերևութաբանական երևույթներ՝ Լոռին, Տավուշը և Սյունիքը կգտնվեն Կասպի ծովի կողմից եկող խոնավ և սառոթային հոսանքների, իսկ մյուս շրջանները հարավարևմտյան տաք օթային զանգվածների ազդեցության գոտում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ անպամացության ծածկ առկա է միայն Լոռի, Տավուշ, Սյունիք Արցախ հատվածում, մյուս շրջաններում գրեթե պարզ երկինք է։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին Լոռիում, Տավուշում, Սյունիքում սպասվում է անպամացություն, առանձին հատվածներում թույլ անձրև և մառախուղ, իսկ մյուս շրջաններում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի, այժմ ծանոթանանք մարզերում սպասվող ջերմային ֆոնին։ Շիրակի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը այստեղ կանխատեսվում է 1-6, ցերեկը 18-23 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն լինի նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 2-6, ցերեկը 17-20, նախալեռնային հատվածներում գիշերը 8-11, ցերեկը 21-24 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում սպասվում է առանց տեղումների օր, գիշերը մարզում սպասվում է 3-7, ցերեկը 13-16 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է անպամացություն, առանձին հատվածներում նաև անձրև և մառախուղ։ Լոռիում գիշերը պետք է սպասել 4-8, ցերեկը 17-20, Տավուշի մարզում գիշերը սպասվում է 7-12, ցերեկը 20-23 աստիճան տաքություն։ Արագածոտն ու մորը կանցնի առանց տեղումների, լեռնային գոտում գիշերը սպասվում է 1-5, ցերեկը 18-20, նախալեռնային հատվածներում գիշերը 9-12, ցերեկը 22-27 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն լինի նաև Արարատյան դաշտում, Արարատի մարզում գիշերը կանխատեսվում է 13-16, ցերեկը 26-28, Արմավիրում գիշերը պետք է սպասել 9-14, ցերեկը 26-28 աստիճան տաքություն։ Վայոց ձորում օրը կանցնի առանց տեղումների, լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 4-7, ցերեկը 18-20, նախալեռնային հատվածներում գիշերը 12-15, ցերեկը 23-26 աստիճան տաքություն։ Սյունիքում սպասվում է անպամացություն, առանձին վայրերում անձրև և մառախուղ, հովտային գոտում գիշերը սպասվում է 13-16, ցերեկը 17-21, նախալեռնային հատվածներում գիշերը 6-10, ցերեկը 12-15 աստիճան տաքություն։ Անպամացություն, առանձին հատվածներում անձրև և մառախուղ սպասվում է նաև Լեռնային Ղարաբաղում, գիշերը այստեղ կանխատեսվում է 12-15, ցերեկը 17-21 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, երեկոյան ժամերին Գեղամա լեռների կողմից կդիտվի լեռնահովտային քամիների ուժ գնացում մինչև 12-13 մետր վարկյան արագությամբ, գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 11-13, ցերեկը 25-27 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։